Բարև ձեզ, ժամը 16-ի թողարկմամբ ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Եվ այսպես կալանավորված է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը 2000-ականներից Քոչարյանի և Սարգսյանի օրոքն բարձր պաշտոններ է զբաղեցրել հեղափոխությամբ իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը Տոնոյանին վստահեց ռազմական գերատեսչությունը, այդ ժամանակ արտակարգ իրավիճակների նախարարներ։ Նոր պատերազմի դեպքում նոր տարածքներ խոստացող պաշտպանության նախարարը պաշտությունից հետո պաշտոնան կարվեց, այսօր խոշոր 2 միլիարդ դրամից ավելի կոռուպցիայի բանակից թալանի համար է մեղադրվում։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը պատրաստվում է վերաքնիչ քրեական դատանուն բողոքարկել իրեն կալանավորելու որոշումը։ Երեկ նրա փաստաբան Սերգեյ Հովանիսյանը հայտնեց, որ հիմնավոր չեն համարում կալանավորման հիմքերը, թե ազատության մեջ գտնվելու դեպքում նախկին բարձրաստիճան պաշտոնյան կարող է խուսափել քնությունից կամ խոչընդոտել քնությանը։ Կալանավորման ինչպես պայման այնպես էլ հիմքերը առկա չեն եղել։ Առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու համար մեղադրվող պաշտպանության նախկին նախարարը 3:3 կալանավորվեց։ Դավիթ Տոնոյանը չի ընդունում մեղադրանքը։ Քրական գործում առկային բազմաթիվ տեղեկություններ, որոնք արդեն իսկ հերքում են առաջադրված մեղադրանքը։ Քնության հետագա փուլերում արդեն իսկ պարզ կլինի, թե վարդնականացնում Արմինը ինչպես կգնահատի դա։ Փաստաբանը մանրամասներ չներկայացրեց, գործը դեռ նախաքնության փուլում է։ Մեղադրանքի բովանդակությունը, եթե որևէ մասով հրապարակվի, ապա և նախաքնական գաղտնիքի, և պետական գաղտնիքի բացահայտման խնդիր ենք ունենալու։ Ազգային անվտանգության ծառայությունը 3 հաղորդեց, որ 2018-ից 2020 թվականները պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Տոնոյանը մեղադրվում է շուրջ 4.7 միլիոն դոլար հափշտակելու և կեղծիքներ անրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար։ Նախաքնական մարմնից ևս քրեական գործի մասին մանրամասներ չէին նշել։ ԱԱՑ հաղորդագրությունից պարզ է դառնում միայն, որ գործը ռազմամթերքի մատակարարման գործընթացում տեղի ունեցած չարաշահումներին է առնչվում։ Գերատեսչությունը դեռ օրեր առաջ բանակին անպիտան հրթիռներ մատակարելու քրեական գործի մասին հաղորդագրություններ տարածել։ ԱԱՑ-ից տեղեկացրել էին, որ այդ գործով զինված ուժերի ավիացիայի վարչության պետի պաշտոն զբաղեցնող բարձրաստիճան զինվորական է ձերբակալվել և նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել։ Ըստ ԱԱՑ-ի, այս քրեական գործով անցնում են զինված ուժերի նախկին և ներկա այլ բարձրաստիճան պաշտոնյաներ, նրանց անունները չեն նշվում։ Ազգային անվտանգության ծառայությունը չի նշում նաև, թե հստակ որ թվականին են գնվել անպիտան հրթիռները։ Հաղորդագրության մեջ ասվում է միայն, որ դրանք ներկրվել են 2011-ին և մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացածը ընդհանրապես չեն կիրառվել, այդ թվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված 44-օրյա պատերազմի ժամանակ։ Նույն գործով մեղադրյալ է նաև բանակին զինամթերք մատակարարած ընկերության տնօրեն Պատրոն Դավո մակաունով հայտնի Դավիթ Գալստյանը, որը ևս 3 կալանավորվեց այս քրեական գործով։ Մեղադրանքը չի ընդունում նաև Դավիթ Գալստյանը, վերջինս մեղադրյալ է նաև մեկ այլ կրկին զինամթերքի մատակարարման չարաշահումներին առնչվող քրեական գործով, բայց այս դեպքում նա կալանքից ազատ էր արձակվել։ Դավիթ Գալստյանի փաստաբան Արմեն Հարությունյանի խոսքով. Մեր մոտ դեժավյու է, որովհետև ինչպես և նախորդ մեղադրանքի ժամանակ բացարձակ անիմն մեղադրանքը ներկայացված, որևէ փաստական տվյալով չհիմնավորված, բացարձակ ենթադրությունների վրա հիմնված նույն պատմությունը կրկնվում է, այսպես ասեմ։ Գալստյանի փաստաբանը տեղեկացրեց, որ նրանք ևս պատրաստում են բողոքարկել կալանավորման որոշումը վերաքնիչ ճատյանում։ Հայ-թուրքական հնարավոր հաշտեցման շուրջ Երևանի և Անկարայի միջև սկիզբ առած հեռակախոսակցությունը կարծես ինչ-որ կետում կանգ է առել Թուրքիայի իշխանությունները, նախ խոսում էին տարածքային ամբողջականության ճանաչման, ապա Զանգեզուրի միջանցքի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի մասին։ Հայաստանից հնչում է առանց նախապայմանների երկխոսություն սկսելու առաջարկը։ Արտգործ նախարար Արարատ Միրզոյան այսօր խուսափեց պատասխանել Հայաստանի վարչապետի ու Թուրքիայի նախագահի հնարավոր հանդիպման մասին ազատության հարցին, միայն խոստանալով, որ հայ-թուրքական հարաբերություններում որևէ առաջընթացի մասին հանրությունը կտեղեկանա։ Միրզոյանն այսօր ընդունել էր աշխատանքային այցով Երևան ժամանած Չեխիայի արտգործնախարար Յակուբ Կուլհանեկին և բանակցություններից հետո երկու պաշտոնյաները ընդամենը հայտարարությամբ սահմանափակվեցին։ Օգոստոսի 19-ից հետո, ինչ Արարատ Միրզոյանը նշանակվեց արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար, Կուլհանեկը արդեն երկրորդ օտար երկրյա բարձրաստիճան պաշտոնյան է, ում Երևանում հյուրընկալում է Միրզոյանը, Սլովակիայի արտգործնախարար Իվան Կորչոկից հետո, սակայն երկու դեպքում էլ Հայաստանի նորանշանակ արտգործնախարարը խուսափել է հանդիպումների արդյունքում
պատասխանել լրագրողների հարցերին, սահմանափակվելով միայն հայտարարություններով։ Նախապատրաստում է Փաշինյան Էրդողան հանդիպում։ Օգոստոսի վերջից Հայաստանի ու Թուրքիայի ղեկավարները բազմիցս հանդես եկան հայտարարություններով հարաբերությունների նորմալացման վերաբերյալ, վերջինը սեպտեմբերի 23-ին Էրդողանի կողմից, թե Հայաստանի վարչապետից դրական ուղերձներ է ստանում, սակայն ամենից ուշագրավը թերևս Թուրքիայի նախագահի սեպտեմբերի 19-ի խոսքերն էին, որ Հայաստանի վարչապետը Վրաստանի վարչապետի միջոցով իրեն հանդիպելու առաջարկ է արել, բայց հանդիպման համար Երևանը պետք է հստակ քայլեր ձեռնարկի Զանգեզուրի միջանցքի ուղղությամբ։ Հաջորդ օրը Էրդողանին արձագանքեց վարչապետ Փաշինյանի խոսնակը, թե միջանցքային տրամաբանությունն ընդունելի չէ հայկական կողմի համար, բայց Երևանը պատրաստ է Անկարայի հետ շփումների։ Ճիշտ մեկ շաբաթ առաջ հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, թե հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումից հետո բոլոր հարցերը քննարկելի են։ Բազմից հայտարել է հայկական կողմը, նույնիսկ մեզնից առաջ նախկին իշխանությունների օրոք, որ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կարգավորել առանց նախապայմանների, որտեղ երբ որ նախապայմաններ են լինում, դժվար է լինում որևէ հարցում առաջ գնալ, եւ մենք հույս ունենք, որ հարաբերությունների կարգավորումը կլինի առանց նախապայմանների եւ հնարավորություն կլինի երկխոսություն սկսել առանց նախապայմանների։ Բոլոր գոյություն ունեցող հարցերը հետագայում քննարկելի են, բայց նախապայմաններով հարաբերություններ սկսելը շատ դժվար կա։ Եվրոպայի խորհրդի հակակոռուպցիոն մարմինը դժգոհ է, Հայաստանը չի կատարել ստանձնած բարեփոխումները, ընդ որում խոսքը նախկին իշխանության առջև դեռ 5 տարի առաջ տրված պահանջների մասին է, որոնք շարանգել է նաև Փաշինյանի իշխանությունը։ Եվրոպական հեղինակավոր կառույցի հակակոռուպցիոն զեկույցի առանցքում Հայաստանի դատական համակարգն է։ Եվրոպայի խորհրդի հակակոռուպցիոն մարմինը մեծ հաշվով անբավարար է գնահատում Հայաստանի իշխանություններին դեռ 5 տարի առաջ ներկայացված առաջարկությունների կատարումը և պահանջում հստակ քայլեր ձեռնարկել ու մինչև մյուս տարվա սեպտեմբերի 30-ը զեկուցել, թե ինչ է արվել հանձնարարականները կատարելու ուղղությամբ։ Այս մարմինը Գրեկոն 5 տարի առաջ ուսումնասիրելով Հայաստանի խորհրդարանի պատգամավորների, դատավորների ու դատախազների շրջանում կոռուպցիոն ռիսկերը 18 հանձնարարականներ տվել կառավարությանը։ 3 հրապարակած արդեն 4-րդ զեկույցում հակակոռուպցիոն մարմինը եզրակացնում է 5 տարիների ընթացքում այդ առաջարկներն իրագործելու համար Հայաստանի իշխանությունները որոշ սահմանափակ քայլեր են կատարել, առաջարկություններից 7-ը իրականացվել են բավարար չափով, մնացած 11-ը մասամբ։ Հակակոռուպցիոն մարմինն արձանագրում է խորհրդարանին վերաբերող առաջարկությունները մասամբ են իրագործվել, Գրեկոն նշում է, օրենսդրական գործընթացներում առաջնահերթը թափանցիկությունը պետք է լինի, օրենքների մշակմանը ներգրավված պետք է լինի նաև հասարակությունը։ Ըստ հակակոռուպցիոն մարմնի, անցած 1.5 տարվա կտրվածքով ընդունված օրենքների 27%-ը հրատապ ընթացակարգերով է ընդունվել, անհրաժեշտ հանրային քննարկումներ չեն իրականացվել։ 5 տարի առաջ Գրեկոն Հայաստանին առաջարկել էր պատգամավորների համար էթիկայի նորմեր ընդունել, որը պետք է նվերների աշխատանքի հետ անհամատեղելիության այլ գործունեություն ծավալելու ու ֆինանսական հետաքրքրությունների վերաբերյալ կանոններ սահմանի ու դրանք հանրության համար հասանելի դարձնի։ Հակակոռուպցիոն մարմինն այժմ արձանագրում է, պատգամավորների կողմնակի գործունեության վերահսկողությունն ավելի համակարգված է դարձել, ինչը սակայն շոշափելի արդյունքներ դեռ չի տվել։ Դատական համակարգին վերաբերող առաջարկությունների մասին Գրեկոն նշում է, դատավորների նշանակումներն ու առաջխաղացումները բողոքարկելու համար անհրաժեշտ մեխանիզմներ են մշակվել։ Հակակոռուպցիոն մարմինը սակայն նույնը չի ասում դատավորների աշխատանքից ազատման մասին։ Եվրոպայի խորհրդի այս մարմինը մտահոգություն է հայտնում, որ դեռևս հնարավոր չէ կարգապահական որոշումներն ու ազատումները դատարանում բողոքարկել։ Գրեկոն նաև ընդգծում է դատավորների նկատմամբ կարգապահական ընթացակարգերում արդարադատության նախարարի դերը չի վերացել, ինչը դատական անկախության հետ համատեղելի չէ։ 2016-ին այս մարմինը Հայաստանին առաջարկել էր պատգամավորների, դատավորների ու դատախազների թույլատրելի նվերների վերաբերյալ
կանոնները հստակեցնել, ապահովելու, որ նրանք նվերների միջոցով փոխկապակցված անձանց շահերը չսպասարկեն։ Գրեկոն ողջունում է, ներկայիս օրենսդրությունը սահմանում է, որոնք են թույլատրելի նվերները։ Հակակոռուպցիոն մարմինն այդուհանդերձ ընդգծում է, թույլատրելի նվերների շեմը շարունակում է բարձր մնալ։ Պատգամավորների, դատավորների ու դատախազներից ստացած նվերի արժեքը չպետք է գերազանցի 95 եվրոն։ Գրեկոն նաև մտահոգություն է հայտնում, որ որոշ նվերների և ծառայությունների մասին հաշվետվություններ չեն ներկայացվում։ Թույլատրելի նվերների գրանցման ընթացակարգը նախապատրաստական փուլում է։ Հակակոռուպցիոն մարմինն արձանագրում է, նվերների վերաբերյալ այս առաջարկությունը շարունակում է մասամբ իրագործված մնալ։ Մինչ Թեհրանն ու Բաքուն բավական կոշտ տոնայնությամբ ակնարկներ են ուղում միմյանց կապված Ադրբեջանի և Իսրայելի խորացող հարաբերությունների հետ, Իրանը զուգահեռ զորավարժություններ սկսեց Ադրբեջանի սահմանին։ Իրանական բանակն այսօր լայնածավալ զորավարժություններ սկսեց Ադրբեջանի հետ սահմանին հրետանու անօթաչու թռչող սարքերի և ուղղաթիռների մասնակցությամբ, թե որքան են շարունակվելու դրանք, պաշտոնական աղբյուրները չեն հստակեցնում։ Նշվում է միայն, որ վարժանքների նպատակն է ստուգելու ամրապնդել բանակի մարտունակությունը։ Զորավարժություններն անցկացվում են Ադրբեջանի հետ լարվածության ֆոնին, որի պատճառներից մեկն էլ Բաքվի սերտ համագործակցությունն է Թեհրանի ոխերիմ հակառակորդ Իսրայելի հետ։ Նախորդային Իրանի արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլայանն այս մտահոգությունն անձամբ է փոխանցել Թեհրանում Ադրբեջանի դեսպան Ալի Ալիզադեին։ Մենք չենք հանդուրժում սիոնիստական ռեժիմի ներկայությունն ու ակտիվությունը մեր ազգային անվտանգության դեմ կամ մեր սահմանների հարևանությամբ և անդրաժեշտ քայլեր կձեռնարկենք այս ուղությամբ։ Օրեր առաջ Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, թե իրանական կողմի այս քայլերը առնվազն տարակուսելի են։ Իրանի արտգործնախարարը երեկ Ադրբեջանի դեսպանի հետ հանդիպմանը վերստին պնդել է, թե սեփական երկրում զորավարժություններ անցկացնելու տեղը, ժամանակը և բնույթը միայն Թեհրանն է որոշում, ընդգծելով, որ Իրանը հաստատակամ է այս հարցում։ Արտգործնախարարը միաժամանակ նշել է, որ հարևանների հետ հարաբերությունները փչացնել չեն ուզում, նույնն այսօր նաև Իրանի ներքին գործերի նախարար Ահմադ Վահիդն է պնդել, պատասխանելով Ադրբեջանի հետ լարված հարաբերությունների վերաբերյալ հարցին։ Վահիդն ասել է, թե եթե կան հարցեր և թյուրիմացություններ, դրանք կլուծվեն դիվանագիտական ուղիներով և որ Իրանի արտգործ նախարարը հետևում է դրան։ Վերլուծաբանները նշում են, որ երկողմ լարվածության պատճառներից մեկն էլ Բաքվի վերջին քայլերն են Իրանից Հայաստան անցնող ճանապարհին։ Մի քանի շաբաթ է ադրբեջանցի սահմանապահներն ավելի քան $100 մաքսատուրք են գանձում ճանապարհի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հատվածներում։ Օրեր առաջ էլ ձերբակալել էին երկու վարորդների Ապորինի Ղարաբաղ այցելելու համար։ Associated Press-ը նշում է, որ լարվածության առիթ է դարձել նաև Բաքվի օրորի խորացող հարաբերությունները Թուրքիայի հետ։ Սեպտեմբերին Ադրբեջանն առաջին անգամ համատեղ զորավարժություններ անցկացրեց Թուրքիայի և Պակիստանի հատուկ նշանակության ջոկատների հետ։ Պատահական չէ, որ պաշտոնական Անկարան այսօր հատուկ հայտարարություն էր տարածել, որում նշված է, թե թուրք-ադրբեջանական հարաբերությունները չպետք է անհանգստացնեն երրորդ երկրներին։ Անկարան և Բաքուն բոլոր իրավունքներն ունեն զարգացնելու և ամրապնդելու երկկողմ հարաբերությունները բոլոր ոլորտներում, և դա նրանց ինքնիշխան իրավունքն է։ Թե հատկապես որ երկրների մասին է, պաշտոնական Անկարան չի հստակեցնում։ Ժամի միջազգային մի քանի այլ լուրեր տեսաշարով։ Հարասուն 44-որյա պատերազմի հետևանքով ադրբեջանական բանակի զոհերի թիվը 2907 է, անհետ կորած է համարվում 7 զինծառայող, նրանց հայտնաբերման ուղված որոնողական աշխատանքները շարունակվում են։ Այս մասին այսօր հայտարարել է ադրբեջանի զինվորական դատախազ Խան Լարվելիևը։ Հայկական կողմից վերջին պաշտոնական տվյալների համաձայն 44-որյա պատերազմում զոհվել է 3781 մարդ, ևս 253 մարդ անհետ կորած է։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները Սոչիում քննարկել են Ռուսաստանի մասնակցությամբ Թուրքիայում ևս երկու ատոմակայանների կառուցման հնարավորությունը, այս մասին հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա հավելել է, որ նշվել են կոնկրետ աշխարհագրական կետեր, որտեղ Թուրքիան պլանավորում է տեղակայել դրանք։ Առաջին թուրքական ատոմակայանի շինարարությունն ավելի վաղ իրականացրել է Ռոսատոմ պետական կորպորացիան, շինարարության համար նախատեսված էր շուրջ $20 միլիարդ, ընդ որում ֆինանսավորումն ամբողջությամբ
ուղղությամբ իր վրա է վերցրել ռուսական կողմը։ Երկողմ համաձայնագրի համաձայն պաշտպանության ավարտից հետո ատոմակայանի բաժնե տոմսերի 51%-ը կպատկանի Ռուսաստանին, իսկ 49%-ը կվաճառվի օտարերկրաններ դրողներին։ Այսօր ռուսաստանյան «Գազպրոմը» սկսել է հունգարային գազմատակը արել սեպտեմբերի 27-ին կնքված երկարաժամկետ պայմանագրերով գազի առաքումը կիրականացվի շրջանցելով Ուկրաինան Բալկանյան հոսք գազամուղով, որը թուրքական հոսքի շարունակությունն է եւ հարավարևելյան Եվրոպայի խողովակաշարերով։ Ինչպես ավելի վաղ հայտնել էր հոլդինգը, կնքվել է ընդամենը երկու պայմանագիր, որոնց ընդհանուր ծավալը կազմում է տարեկան մինչև 4.5 միլիարդ խորանարդ մետր։ Պայմանագրերից յուրաքանչյուրի ժամկետը 15 տարի է։ Կիևը հայտարարել է, որ հիասթափված է պայմանագրերի ստորագրման փաստից եւ խոստացել է կապվել Եվրոպական հանձնաժողովի հետ գնահատելու այս գործարքի համապատասխանությունը Եվրոպական էներգետիկ օրենսդրությանը։ Եվրոհանձնաժողովն իր հերթին հայտարարել է, որ ուսումնասիրում է Հունգարիայի եւ Գազպրոմի միջև երկարաժամկետ նոր պայմանագրի հնարավոր հետևանքները։ Էկվադորի Գուայակիլ քաղաքի բանտում տեղի ունեցած անկարգությունների հետևանքով զոհվել է 116 մարդ, վնասվածքներ է ստացել 80-ը, առնվազն 5 մարդ գլխատվել է, հաղորդվում է, որ ծեծկրտուքի ընթացքում կալանավորները կիրառել են զենքեր, դանակներ, պայթուցիկ սարքեր, միջադեպը կանխելու համար ներգրավել է շուրջ 400 ոստիկան։ Անկարգությունները սկսվել են սեպտեմբերի 28-ին, երբ բանտի մի թևից կալանավորները ներխուժել են մյուս թևը և հարձակվել այնտեղի բանտարկյալների վրա։ Էկվադորի պաշտոնական աղբյուրների համաձայն անկարգությունների պատճառը թմրանյութերի միջազգային շրջանառության հետ առնչություն ունեցող երկու խմբավորումների միջև ծագած վեճն է։ Այսքանը լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին։